առաջնային խորհրդարանքյալ դեպքում դու կարողանալու եք հարցը մտել ենք, հա մտել ենք, բայց դուսկալու հարցեր կա բազայի հա, երբ որ մենք մտնում ենք, մեզ ինչ էին ասում, մեզ ասում էին 172 միլիոնանոց շուկայա ու ամեն ինչ լավ ալնելու, թեև մի քիչ կեղծում էին, որտեվ այդ շուկան այսպես թե այնպես երկող հարաբերությամբ կար, հիմնականում Ռուսաստանն էր 150 միլիոն, եւ պարզվեց, որ այդ ամբողջը սուտ է, որովհետեւ այ հենց այսօր է լուր էի կարդում, որ դժվարացել են փոխանցումների, բանկային փոխանցումների արձը, մենք լարսում տեսնում ենք պրոբլեմ են սարքում, այսինքն չկա այդ քաղաքական կամքը, մենք բան չշահեցինք, բայց կորցրեցինք ուրիշ բան. Մենք մոռանում ենք, երբ որ մենք Եվրոմիության հետ բանակցում էինք, Եվրոմիության շուկան շատ ավելի մեծ էր, 510 միլիոնանոց շուկա է, դա, էլ չասեմ, որ ամեն շնչի վրա 19,000 դոլարի բան կա, համախառն արդ, այսինքն սպառողականություն չես համատի, Ռուսաստանն իջելա 5-6,000 եթե չա, այսինքն խնդիրը որ դա, մենք Եվրոպական շուկան կորցրեցինք և չկարողացանք նոր ընդլայնվել ընդեղ, որտեղ էս բանը։ Հիմա ինչ պլանի Սասնա ծռերը։ Սասնա ծռերը նախ առաջին հերթին պիտի պահանջի, որ այն ինչ որ ԵԱՏՄ-ի պայմաններն է կատարվի։ Ինչի համար։ Իրանք չեն կարանալու կատարել։ Դու պետք է մեղավորությունը դնես իրա վրա, որ ինքը լինի մեղավոր, որ դու ասել ախպեր ջան, եթե մեղավոր ես դու չես կատարում պայմանները, ուրեմն ես էլ չեմ կատարում իմ պայմանները, հաջողություն։ Դու չես կարա, ոնց է, մարդկանց հարաբերությունները ոնց է, եթե դու գնաս մի անգամից խզես հարաբերություններդ, սաղ կասեն մեղավորը դու ես, բայց եթե դու մինչև խզելը ցույց ես տալի իրա մեղավորություն, ասում ես տեսեք, այս մարդու հետ էս բայներն ենք պայմանավորվել կամ համատեղ բիզնես ունենք, չի արա, դրա համար էլ ես դուրս եմ գալիս, հա, կլի, այ ձեր պետք է վարվի այդ բանը, այսինքն առաջի քայլ պահանջել, որ անել, չեն անելու, երկրորդ քայլով արդեն այստեղ ուրիշ որտեղ խնդիր կա, տեսեք 5 տարով մենք բան ունենք, երբ որ անդամակցեցին 15 թվին մեզ որոշ ապրանքների վրա մաքսատուրքերի սառեցված էր, այդ թվում զենքի, հիմա 2020 թվից այդ 5 տարին ամենայն հավանականությամբ կչեղարկվի, ի՞նչ է նշանակում, որ մենք մենակ Ռուսաստանից չէ՞ չեն զենք բերում, մենք Չինաստանից զենք բերում, ուրիշ տեղից են, այդ զենքը թանկանալու է մեր համար, մեքենաները, ահա որ թանկանալու է մեքենաները, այսինքն հասկանում եմ ռուսների տեսակետից իրանց լավ է, իրանք իրան ժիգուլն են ուզում ծախեն, մեծ մաքսատրույքներ են դնում վրեն, որ դրսից այդ միասնական շուկա չգա, ստիպած առնես, բայց դուք եթե ավտո ունեք, լուբոյ քշող կասի, որ 3 տարվա, 4 տարվա գերմանական ավտոն շատ ավելի լավ է, քան թափտազա ժիգուլի, իրաց ամեն ինչով, այսինքն բոլորը գիտեն է, հա, այսինքն ասածս որն է, մենք պետք է այդ շուկա ռուսական չկորցնենք երկողմի վրա, էլ այդ երկողմը պահելու ենք, բայց պետք է աշխատենք եվրոպացիների հետ բան անել, այդ հարաբերությունները զարգացնել, հատկապես այնտեղ բաներ կա, նաև վարկային մեծ ծրագրեր կա, հիմա արդեն 67-ա դարը, քանիս է դարը, դա նշանակում է այդ ժողովուրդը աղկատացել է, եւ դու որ գնում ես ապրանք ծախելու, ցանկացած սկսած գյուղացուց մինչեւ պետական, դու ռուբլով չես ուզում, ես դոլար ապես, բայց դու նույն գնով ես ռուբլով ծախում, շատ չես կարա թանգացնես, որտեղ իրաց աշխատավարձները նույնն են, ցենց ասենք, եթե առաջ 270 ռուբլի 10 դոլար էր գալու, այսօր 270 ռուբլին բաժը 3 անգամ քիչ է ստացվում, այս այդ մոմենտները կա, այս սա պետք է աշվի առնենք, խոսում ես բիզնեսմենի հետ, ասում ես ես ռուբլ եկալ եմ ինչ անեմ, ես իմ արտադրանքի համար սարքավորումը պետք է առնեմ Գերմանիայից, Կորեայից, ինձ դոլար ապե, շատ բաներ պետք է առնեմ, այսինքն ռուբլով ինքը շատ քիչ բան կարա առնի, այլ չհասված նրանց, որ միշտ վախը կա, որ ռուբլու տատանումը կարա խփի բիզնեսին, ասում ես այդ կան ռուբլին պահեմ, ասենք բա որ հանկարծ ռուբլին բան լի, դրա համար այսպես է մեր ընդհանուր փիլիսոփայությունը, Սասնա ծռերի որն է, երկողմի վրա Ռուսաստանի հետ հարաբերությունները չփչացնել, պահել լավ, բայց զարգացնել շատ ուղղություններ, այսինքն Իրանի հետ, հա, Իրանի հետ հարաբերությունները, որ սաղդ կզգաք, որ բավարար չի, հսկայական շուկա այդտեղ պետք է վանարվի, Եվրոպայի հետ կամ մյուսների հետ, մի համանալության փոփոխի բանը, հիմա ծրագրում էլի պետք է, այդ կա ծրագրի մեջ նշած է, նայեք
Ախր այս սահմանադությունը բոլորս գիտենք ու բոլորն էին ասում, Նիկոլն էր ասում, որ սա Սերժի Հակով կարած կաշտում է։ Այսինքն ելույթները բոլորը կա եւ վատ սահմանադրությունն է։ Մենք այս նախորդ միամսվա ընթացքում զգացինք անհասկանալի, բարդ, խրթին, խճողված, այսինքն լիքը բարդություններով, էլ չեմ ասում շատ վատ է, երբ որ մի հոգու, ով էլ էլ այդ մի հոգուի, սուպեր վարչապետական, հակակշիռներ չունի, մարդիկ գայթակղության են, երբ որ դու ունես անվերահսկելի իշխանություն, դու միշտ հակված ես սխալներ անելու։ Դրա համար օրինակ սասացրի տեսակետը, նախ այդ իհարկե համադրություն պետք է փոխվի, ընտրական օրենսգիր պետք է փոխվի, կուսակցությունների մասին օրենք պետք է փոխվի։ Ինչի ընտրական օրենսգիրը, որովհետև այդ ռեյտինգային համակարգը, որ մցրել են, նախ ինքը ինչ անի, պարակտում է ժողովրդին, որովհետև ինչ ասենք այս ձեր քաղաքի, չգիտեմ, ուրիշ դուղերից իրար բարեկամները թշնամանում են, որովհետև ամեն մարդ բանա գալիս ասում է բարեկամս ես ինձ, այսինքն գաղափարական չի դրությունը, պետք է այդ ռեյտինգայինը վերանա, այդ կաշառակերության դեմ պայքարը վերանա։ Դրա համար երբ որ ծածկածրերն ասում եմ 2 տարից նորից ընդգրկումներ, ինքը դեն նկատի ունի, որ եթե նոր սահմանադրությունը, նոր օրենքները, այդ ամբողջը դրան պետք է համապատասխանած ինքը։ Հո, այսպես հաճույքի համար չեն ասում, այլ ասում են, որ համապատասխանի դրա համար էլ էլի հնարավոր չի նորից որ ասել։ Այս համայնքը Ես համայնքը 100%-ով ոչ ասել այդ խոշորացման պլանին, բայց չանցավ։ Ժամանակին որոշում անում են, ժողովրդի կարծիքով էր հարցը։ Դե հիմա այ հենց ամենավատը գիտեք որ հանրակավի արեցին մեր գյուղերում, մեր գյուղացիները դեմ քվարկեցին, բայց գրված էր որ գյուղացու բան ձայնը որոշիչ չէ։ Դե հիմա արդեն որոշիչ է։ Աստված, Աստված թողած է գյուղացու ձայնը։